Եթերում Ստեփան Ավանյուս հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես նախ հանրադառնում ենք Ստեփան Ավանի քաղաքապետարն ու այսօր տեղի ունեցած աշխատանքային խորհրդակցության մանրամասներին, որոնք տեսանյութում են։ Աշխատանքային խորհրդակցության ընթացքում նախ քննարկվեցին աղբահանությանը վերաբերող մի շարք հարցեր, առաջիկայում կոմունալ ընկերությունը պետք է փոխի աղբահանության գրաֆիկը, սա քաղաքապետի հանձնարարականն է եւ պայմանավորված է նրանով, որ ամռանը զբոսաշրջիկների եւ առհասարակ քաղաքացիողների թիվը մեծանում է, ուստի եւ ավելանում են նաեւ գործերը։ Նախատեսվում է մի շարք թաղամասերում ավելացնել աղբատար մեքենայի այցը, իսկ քաղաքի գլխավոր հատվածներում ամառային ամիսներին աղբահանություն կիրականացվի նաեւ կիրակի օրերին։ Քաղաքապետ Միքայել Ղարաքեշի Շանը հանձնարարեց կարճ ժամկետներում հստակեցնել իրավիճակը, վերջինս հանձնարարեց նաև, որ քաղաքի տարբեր հատվածներում տեղակայված վնասված աղբարկղերը նորոգվեն կամ փոխարինվեն նորերով։ Քննարկման հարթակում էին նաև քաղաքի տարածքում վարձակալությամբ օգտագործվող հողերը։ Վարձակալները անկախ պայմանագրի ժամկետից պետք է ներկայանան քաղաքապետարան ճշտումներ կատարելու եւ նոր պայմանագրեր կնքելու, չներկայանալու դեպքում չեղյալ կհամարվեն նախկինում կնքված պայմանագրերը։ Քաղաքացիները այս հարցով կարող են դիմել Սամվել Ֆարմանյանին ամենաշխատանքային օր ժամը 10-ից 13-ը։ Խորհրդակցության ընթացքում անդրադարձ կատարվեց նաև սեփական եկամուտների հավաքագրմանը, ամիսը նոր է սկսվում, այն պետք է ավարտել հավաքագրման բարձր ցուցանիշներով, նշեց քաղաքապետը եւ տվեց մի շարք հանձնարարականներ։ Վերջինս հետաքրքրվեց նաև նախադպրոցական ուսումնական հաստատություններում իրավիճակով, քննարկվեցին նաև մի շարք այլ հարցեր, տրվեցին նոր հանձնարարականներ։ Շարունակում ենք թողարկումը, հիմա հունիսի 1-ի մասին, ինչպես նշվեց երեխաների պաշտպանության օրը Ստեփան Ավանում, իմացեք ռեպորտաժից։ Հունիսի 1-ին Ստեփան Ավանի բոլոր հատվածներում թևածում էր բարձր տրամադրությունը, նախ քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանի կողմից անակնկալի եկան Ստեփան Ավանում գործող 4 նախադպրոցական ուսումնական հաստատությունների 400 փոքրիկները, վերջիններիս շնորհավորելու էին եկել քաղաքապետարանի ներկայացուցիչն ու ինքը Արչուկը, երեխաները հյուրերին դիմավորում են բարձր տրամադրությամբ։ Ստեփան Ավանի առաջին մանկապարտեզում նախադպրոցական կրթություն են ստանում ամենաշատ փոքրիկները, այստեղ երեխաները հյուրասիրվեցին սիրելի քաղցրավենիքով անձամբ Արչուկի ձեռքից, ապա վերջինիս հետ սկսեցին պարել եւ ուրախանալ։ Դու համով ոտով թորնիկն ես պապիկի, Անուշուկն քուրսերն ես գոտատիկի, դու հավերժ բաբախով սիրտն ես մայրիկի։ Այսօր մեզ համար տոն է, որովհետև երեխաների օրն է, մենք բոլորս շատ ուրախ ենք, որովհետև մեր բոլորս աշխատում ենք հանուն երեխաների բարօրության եւ այսօր ինչպես տեսնում եք, մեր երեխաները խնդության մեջ են։ Ստեփան Ավանի երկրորդ մանկապարտեզում եւս շնորհիվ քաղաքապետի օրը տոնական էր, այստեղ եւս նույն հերոսը նույն անակնկալով այցելեց ու փոխեց փոքրիկների առօրյան, երեխաներն էլ որպես պատասխան երգում են իրենց հյուրերի համար։ Ստեփան Ավանի երրորդ մանկապարտեզում երեխաներին լրացնել այդպես էլ չհաջողվեց, վերջիններս նախ Արչուկին դիմավորեցին բարձր տրամադրությամբ, ապա անցան ուրախանալու գործին, չնկատելով ինչ է կատարվում շուրջ բոլորը, այստեղ եւս բարձր երաժշտություն, հյուրասիրություն ու տարբեր խաղեր, մի խոսքով իսկական հունիսի 1։ Երեխաները շատ բարձր տրամադրությամբ նշում են միջոցառումը մեր, երկը երեխաներին ցանկանում ենք առողջություն, հաջողություն, անամպ երկինք եւ խաղաղություն ամենակարևորը։ Հերթը 4-րդ մանկապարտեզի փոքրիկներինն է, գրկախառնություններ, երկու բար, փոքրիկները այստեղ եւս ուրախ տրամադրությամբ նշեցին իրենց տոնը։ Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանի ուշադրության կենտրոնում են մշտապես Ստեփան Ավան քաղաքի նախադպրոցական ուսումնական հաստատությունները։
Նախադպրոցական հաստատությունների փոքրիկների հաջորդ հանդիպման վայրը Ստեփանավանի քաղաքային հրապարակն էր։ Այստեղ վերջիններիս են միանում նաև այլ փոքրիկներ իրենց ծնողների հետ ու տոնական տրամադրությունը պատրաստ է։ Ստեփանավանի Անդրանիկ Մարկարյանի անվան մշակույթի պալատը այս տարի ևս հանձներ առել կազմակերպել հունիս 1-յան միջոցառումը, որին մասնակցում էին մշակույթի պալատի, արվեստի դպրոցի, անիպարային համույթի և երկրորդ դպրոցի սաները։ Միջոցառում ուղեկցվում էր նաև ցուցահանդես վաճառքով, հրապարակի ողջ երկայնքով ցուցադրված էին Ստեփանավանի մշակույթի պալատի տարբեր խմբակների աշխատանքները։ Բայց սա էլ դեռ ամենը չէ՝ կավճանկարչություն, խաղեր, պարային ֆլեշմոբ, մի խոսքով այն ամենը, ինչ կարող էր զարմացնել և ուրախացնել փոքրիկներին։ Սիրելի ծնողներ, սիրելի ներկաներ, խնդրանքով հանդես եմ գալիս բոլորի առջև։ Շատ սիրեք ձեր երեխաներին, անչափ սիրեք ձեր երեխաներին, որովհետև եթե այսօր երեխաները սեր ստանան, շատ տարիներ անց պիտի դառնան սիրող զավակներ։ Օրվա վերջին անակնկալը Արթուրիկի համար էր, նա հաղթող է ճանաչվել Ստեփանավանի քաղաքապետարանի մամուլի ծառայություն Facebook-յան էջում հայտարարված Ստեփանավանցի փոքրիկ մրցույթում, նրան ևս արջուկ այցելել է, ցանցնեց նվերը ու վերջիններս մի լավ զվարճացան։ Անակնկալ է սպասվում նաև փոքրիկ Գայանեին, Լևոնին, Մաքսիմին և Վահեին։ Խոստացված անակնկալը չուշացավ, Ստեփանավանցի փոքրիկ մրցույթը ամփոփվել է, բոլոր մասնակիցները ստացել են իրենց նվերները։ Փոքրիկ Արտուրիկն է, ով իր ժպիտով գերեզ Ստեփանավանցիներին և ոչ միայն։ Վերջինս մասնակցել է Ստեփանավանի քաղաքապետարանի լրատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի Facebook-յան էջի կազմակերպած Ստեփանավանցի փոքրիկը ֆոտոմրցույթին և գրավել առաջին տեղը։ Հաղթելու կապակցությամբ Արտուրիկին շնորհավորելու էր գնացել Վինի Պուխը։ Մրցույթի մյուս մասնակիցները ևս անմասն չմնացին անակնկալներից։ Ստեփանավանի քաղաքապետարանի դալիճում վերջիններս Արթուրը, Գայանեն, Վահեն, Լևոնը և Մաքսիմը եկել էին մասնակցելու ամփոփիչ միջոցառմանը։ Կազմակերպիչները նշեցին, որ մրցույթի նպատակն էր երեխաներին իրենց իրավունքների պաշտպանության միջազգային օրվա կապակցությամբ ինչ-որ չափով ուրախացնել։ Այդպես էլ եղավ, փոքրիկները ստացան իրենց նվերներն ու մի լավ զվարճացան։ Մրցույթի արդյունքը ճանաչելու կապակցությամբ։ Մրցույթի հաղթող արքայադուստր, արքայազն, ասպետ ու հերոս, երեխաները ստացան նաև կոչումներ։ Փոքրիկներին շնորհավորելու էր եկել նաև Սկյուռիկը, ում հետ խաղացին ու պարեցին օրվա հերոսները։ Ճիշտ ասած, չէի սպասում նման անակնկալի, բոլորի շատ շնորհակալ եմ, բոլոր կազմակերպիչներից։ Բոլոր երեխաներն էլ գեղեցիկ են, շատ լավ կազմակերպած միջոցառում էր, կուզեմ, որ նման միջոցառումներ հաճախ լինի։ Չէ պատկերացնում, որ այսքան հաճելի կանցնի։ Անակնկալեր չենք սպասում, մասնակցում ենք մրցույթին, բայց չենք սպասում։ Ուրախ ենք, ճիշտ է, աղջիկս դեռ շատ փոքր է, բայց ամեն դեպքում մենք իրեն փոխարեն շատ ուրախացել ենք։ Չէի սպասում նման բան, ավելին հիմա տեղի ունեցավ։ Սա
առաջին մրցույթը չէ, որ կազմակերպվել է լրատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի Facebook-յան էջում։ Առաջինը կրում էր լուսանկարում Ստեփան Ավաննե խորագիրը։ Այդ մրցույթում հաղթող է ճանաչվել ազգանուշ Մկրչյանը։ Facebook-յան էջի պատասխանատուները տեղեկացնում են, որ նմանօրինակ մրցույթներ էլի են լինելու։ Քաղաքապետ Միքայել Ղարակեշյանի, քաղաքապետարանի ողջ անձնակազմի անունից բոլոր փոքրիկներին մաղթում եմ անհոգ մանկություն, առողջություն և այնպիսի բարձր տրամադրություն, ինչպիսին այսօր ունեին մեր փոքրիկները մեր հարկի տակ։ Այս ամենի նպատակն է, որպեսզի համացանցում ևս հնարավորինը շատ մարդ իրազեկվի Ստեփան Ավանում տեղի ունեցած իրադարձությունների մասին։ Ունիս Մեկյան ևս մեկ տեսանյութ էլ Ստեփան Ավանի երկրորդ դպրոցից։ Երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային նորը Մեջչուկով տոնվեց նաև Ստեփան Ավանի երկրորդ դպրոցում։ Միջոցառումը նվիրված էր նաև տարական դասարանների աշակերտների մայրենի լեզվի քննության ժամանակ ստացած բարձր գնահատականներին։ Մանուկների օրը տոնելու համար կազմակերպվել էր Սպորտլանդիա, կավճանկարչություն ու զանազան այլ խաղեր։ Դպրոցի տնօրինությունն ու ուսուցչական կազմը արել էին հնարավոր ամեն բան երեխաների օրը իսկական տոն դարձնելու համար։ Ստեփանավան.am կամ Ստեփանավանի քաղաքապետարանի մամուլի ծառայություն Facebook-ում սրանք այն միջոցներն են, որոնց շնորհիվ ևս կարելի է ծանոթանալ Ստեփանավանում տեղի ունեցած իրադարձությունների մանրամասներին։ Իսկ այս թողարկման համար այսքանը, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։